Սեսեքին քենսին է։ Եվ այսօր մենք նկարենք միանաշակերտը կասկանան 4-րդ մասը։ Մի է բալբինեի 4-րդ մաս։ Միանաշակերտն է կասկանան 4-րդ մաս։ Ոչ, մենք դες վիդեո չենք նկարել։ Բա ինչ եք անում։ Մարիխեմ ես ստեղ։ Չտեսնել։ Դավայ գնալ։ Զայչիկ։ Վիդեոին անցնելը անպայման բաժարթակվեք իմ Instagram-ին, որպեսզի վիդեոների այդ քվեարկությունը անենք եւ համնարավոր դուք սուրճ։ Մեկ է իմ Instagram-ին։ Մեկ է Արբինայի Instagram-ին անպայման։ Այսօր նկարելու ենք հոլովակի ռեակցիա ես ու Արբինան։ Նայում ենք տխուր հոլովա։ Ոչ, նայում ենք ուրախ հոլովակ, տխուր, բլացեն։ Ոչ, ասում եմ ուրախ, տխուր։ Արբինա, ասում եմ ուրախ։ Մարիա, տխուր։ Արբինա, ուրախ։ Մարիա, տխուր ավելի լավն է։ Two hours later. 2,000 years later. Արբինա, ինչ վիդեո եք նկարելու։ Ուրախ։ Նայում ենք ուրախ վիդեո սյորթը։ Մենք ինչ վիդեո պետք է նայենք նախ։ Ես կօգնեմ, ես շատ եմ գիտեմ։ Գինուստի, որ ընդեն։ Դրանց վիդեոն ավելի լավն է։ Մարիա, գիտեմ, չէ՞ որ ասում եմ, էսի ավելի լավն է։ Դե ծիծաղալու։ Դեքի ժպիտ կարեմ լավն է։ 2000 years later. Я люблю себя. И BTS. Просто BTS. Даже сын это мяч. Я по бабушке на кичен кану. Ну, мы ворошать и кичен кану. Мы милен мят и чипан, а ли? Мы, ха, мяза. Чуди хэт кофе харни, дэх ах харни. Դպեսոք խառնի, ինչ գտնում ես խառնի, ոչ աշակում չէ, հա։ Կբերենք ով որ ծիծաղած ինքն է խմելու, վսյո։ Ես նախ ծիծաղացող եմ։ Hello darkness my old friend. They see me rolling, they hating, patrolling and trying to catch me riding. Ես ոնց ենք վերի փոխի մեջի բան են դեր։ Հա։ Это что это? Fuck.
հաստատ լավն է։ Ես ես եմ, երբ դասս տուն եմ գալի։ Ես արդեն երկու անգամ պարտվեցի, հիմա պետք է խմեմ այս անհայտ հեղուկը։ Մեջը որ ճիշտ ասեմ, այդքանը չեմ հասկանում ինչա մեջը, բայց հսա ուզում եմ ասել, փորձեմ, Ալբինա դու ես խմելու։ Բարև ձեզ, ես չեմ պարտվել։ Ոչինչ, ինձ պատճառ կտանեմ։ Մինը լսիցս լսրը։ Հլատ ես։ Չեմ ուզում։ Գիտես քողչրում է ինքը, բայց այդքանը թոն, չէ ջոգը։ Չէ, բանը երևի հա, լիմոն ես կցում։ Նա ինձ սիրում։ Ալինա, չեմ ուզում։ Չէ, պետքը փորձես, մի հատիկ։ Հը, մի կում, մի կում։ Վիդյոն բաժանորդագրվեք մեր Instagram manager-ին եւ լայք դրեք այս հոդվակի տակ։ Ուզում եք ավելի շատ ակցիաներ ու գերեք կոնֆետ իմ նման։ Դեյս հետ մեր կոնֆետները բրցան։ Դեհ հետ BMC-ներ։ Stay tuned, հաջող։